Հարգելի պատգամավորներ, այժմ քննարկում ենք մշտական հանձնաժողովների նախագահների ընտրության հարցը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 138-րդ հոդվածի համաձայն մշտական հանձնաժողովների նախագահների և նրանց տեղակալների պաշտոններում թեկնածուների առաջադրման իրավունք ունեն խմբակցությունները։ Մշտական հանձնաժողովների նախագահների և նրանց տեղակալների պաշտոններում պատգամավորների կազմից թեկնածուների առաջադրման իրավունքը խմբակցությունների միջև բաշխվում է ըստ յուրաքանչյուր պաշտոնի համար ստացված գործակցի, որը հաշվարկվում է դոնտի բանաձևով։ Հարգելի գործընկերներ, նշված բանաձևի հաշվարկման արդյունքում 12 հանձնաժողովների նախագահների թեկնածուների առաջադրման իրավունքը խմբակցությունների միջև բաշխվել է հետևյալ համամասնությամբ. 8 հանձնաժողովների նախագահներ կառաջադրի Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, 3-ը Ուժեղ Հայաստան խմբակցությունը և 1-ը Հայաստան խմբակցությունը։ Բանաձևի համաձայն 7 հանձնաժողովների նախագահների տեղակալներ կառաջադրի Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, 4-ը Ուժեղ Հայաստան խմբակցությունը և 1-ը Հայաստան խմբակցությունը։ Բանաձևի համաձայն առաջին և երկրորդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է Քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը։ Եվ այժմ ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Արուսյակ Մանավազյանին ներկայացնելու համար համապատասխան հանձնաժողովները, որոնք ընտրում է Քաղաքացիական պայմանագիրը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընտրում է Պաշտպանության և անվտանգության հարցերի, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովները։ Շնորհակալություն։ Բանաձևի համաձայն երրորդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Ուժեղ Հայաստան խմբակցությանը և ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանին ներկայացնելու համար ընտրությունը։ Համեցեք։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը ընտրում է ֆինանսավարկային և բյուջետային մշտական հանձնաժողովի նախագահի։ Շնորհակալություն։ Բանաձևի համաձայն չորրորդ և հինգերորդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է Քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը։ Ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Արուսյակ Մանավազյանին ներկայացնելու համար համապատասխան հանձնաժողովները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընտրում է արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը։ Շնորհակալություն։ Վեցերորդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Ուժեղ Հայաստան խմբակցությանը։ Ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Նարեկ Կարապետյանին։ Համեցեք։ Ուժեղ Հայաստան խմբակցությունը ընտրում է տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովը։ Շնորհակալություն։ Բանաձևի համաձայն յոթերորդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը։ Տիկին Մանավազյան, համեցեք։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընտրում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողովը և առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովը։ Տիկին Մանավազյան, մեկ հանձնաժողով։ Ինչու՞։ Կրթության մեկ հանձնաժողով։ Ութերորդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Հայաստան խմբակցությանը, ձայնը տրվում է խմբակցության ղեկավար Աննա Գրիգորյանին։ Հայաստան խմբակցությունը ընտրում է մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովը։ Տիկին Մանավազյան, այժմ իններորդ պաշտոնը։ Թե մեկ։ Իններորդ պաշտոն։ Մեկ հանձնաժողով։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընտրում է առողջապահության հարցերի մշտական հանձնաժողով։ Շնորհակալություն։ 10-րդ պաշտոնի առաջադրման իրավունքը պատկանում է Ուժեղ Հայաստանին։ Խնդրեմ, պարոն Կարապետյան։ Ուժեղ Հայաստանը ընտրում է եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով։ Հետաքրքիր ընտրություններ, պարոն Կարապետյան։ Եվ հետևաբար 11-րդ և 12-րդ պաշտոնների առաջադրման իրավունքը պատկանում է Քաղաքացիական պայմանագրին։ Աշխատանքի և բարեկեցության հարցերի մշտական հանձնաժողով և տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողով։ Շնորհակալություն, այսպիսով նախագահի, հանձնաժողովների նախագահների պաշտոնները բաշխված են, հիմա անցնում ենք նախագահի տեղակալների պաշտոններին։